Դերասան Գևորգ Գրիգորյանը վթարի է ենթարկվել։ Արմլուր կետեմի բացառիկ տեղեկություններով ավտովթարը տեղի է ունեցել Շիրակի մարզ մեկնելու ճանապարհին։ Դերասանը ընկերոջ հետ Արցախահայությանը օգնություն է ցանկացել տանել։ Մեքենան բեռնված է եղել նախատեսվածից շատ։ Անիվը չի դիմացել, պայթել է։ Մեքենան էլ անկառավարելի դառնալով գլորվել է ճանապարհից ներքև։ Գևորգը այլ մեքենայով ընկերոջը տեղափոխել է հիվանդանոց, որտեղ ախտորոշել են Սալջարդ Կողոսկրի կոտրվածք։ Արմլուր կետեմը կապ հաստատեց դերասանի հետ, պարզելու թե ինչպես է հիմա նա։ «Ես լավ եմ, ինձ հետ ամեն բան կարգին է»։ Ընկերս էլ ոտքի վրա է, շնորհակալություն։ Բացի այդ, նշենք, որ դերասանը հրապարակում էր կատարել Facebook-յան իր էջում, գրելով հետևյալը. «Քանի Շամշյան չենք ընկել, ես ասեմ, բոլորս ողջ ենք»։ Չնայած դերասանի հումորային ու սարկաստիկ գրառմանը, նկարից երևում է, որ մեքենան ջարդոնի է վերածվել։